Տետատե հաղորդաշարի հեղինակ եւ վարող Մհեր Բաղդասարյանը տևական ժամանակ է ինչ մշտական բնակություն է հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Վերջերս իր կազմակերպած խնջույքներից մեկում աչքի ընկել հատկապես Հանի Երանյանի ու Մհերի սիրառատ պահվածքը։ Դա երևում է նրանց ընկերների հրապարակած սթորիներում։ Հատկապես աչքի ընկել այն պահը, որ հարցազրույցի ժամանակ Մհերը մոտենում է եւ անսպասելիորեն համբուրում Անիին։ Իսկ նրանց համատեղ պարը կարծես թե բոլորի սթորիներում իր տեղն է գտել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրա։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։